տեսնում ենք հակառակորդի ելման դիրքը, կրակակետերը, կրակային դիրքը, այստեղից։ Հակառակորդի այս բոլոր տարածքները գտնվում է դիտարկման տակ։ Կրակոցները հիմնականում անկանոն կրակոցներ են։ Հայաստանի հարավարևմտյան սահմանագոտու դիրքերն են։ Համեմատաբար հանգիստ համարվող այս ուղղությունն իր մարտահրավերն ունի պաշտպանության պատասխանատուների համար։ Բնորոշվում է որպես տանկավտանգ ուղղություն, և բնական է, որ այս հատվածում առավել մեծ ուշադրություն է հատկացվում թշնամու զրահատանկային տեխնիկայի խոցման միջոցառումներին։ Որևէ նշանակետ դիտարկվում է հիմա։ Հիմա ոչ մի նշանակետ չի դիտարկվում։ Եթե դիտարկման ժամանակ հայտնաբերենք, անմիջապես հրամանի դեպքում կոչնչացնենք։ Իհարկե ունենք ֆիքսված նշանակետեր, հիմնական փոփոխություններ էլ ա լինում, էդ էլ կախված է հակառակորդի տեղաշարժման վայրը փոփոխվելուց։ Նռնականետը լիցքավորված է, պատրաստ է կրակի։ Խոշոր տրամաչափի այս նռնականետից թշնամին վերջերս կրակել է մեր արցախյան դիրքերի ուղղությամբ, բայց իր երկու դիրքն է ոչնչացվել։ Հայկական զինուժն այս զենքը պատրաստ պահում է ըստ նշանակության օգտագործելու համար։ Հակատանկային միջոցները վստահվել են պայմանագրային զինծառայողներին, սակայն նրանց հրամանատարը մարտական արդեն 3 մեդալի արժանացած ռազմական ինստիտուտի շրջանավարտ է։